Հայաստանի վարչապետը, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները հայտարել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում բոլոր ռազմական գործողությունները դադարեցվում են։ Կողմերը կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերի վրա։ Լեռնային Ղարաբաղում շփման գծի երկայնքով և Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապա զորախումբ, այդ թվում հրաձգային զենքով զինված 1160 զինծառայող, 90 զրահամեքենա, 380 միավոր ավտոմոբիլային և հատուկ տեխնիկա։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապա զորակազմը տեղակայվում է հայկական զինված ուժերի դուրսբերմանը զուգահեռ։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը տեղակայվելու է 5 տարի ժամկետով, որն ինքնաբերաբար երկարաձգվելու է հերթական հնգամիա ժամկետով, եթե միայն կողմերից որևէ մեկը տվյալ ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի սույն դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Աղդամի շրջանը ադրբեջանական կողմին է վերադարձվում մինչև նոյեմբերի 20-ը, Քելբաջարի շրջանը մինչև նոյեմբերի 15-ը, Լաչինի շրջանը մինչև դեկտեմբերի 1-ը։ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնության, որը ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ, ընդ որում շրջանցելով Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Կողմերի համաձայնությամբ Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապն ապահովելու համար առաջիկա 3 տարիների ընթացքում պիտի հաստատվի Լաչինի միջանցքի երկայնքով նոր երթուղու կառուցման նախագիծ, որից հետո ռուսական խաղաղապահ զորակազմը կվերատեղակայվի այդ երթուղին պաշտպանելու համար։ Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային և բեռնատար միջոցների երթևեկության անվտանգությունը երկու ուղություններով։ Ներքին տեղահանված անձինք և փախստականները Լեռնային Ղարաբաղի տարածք և հարակից շրջաններ են վերադառնում ՄԱԿ-ի փախստականների հարցով գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո։ Կատարվում է ռազմագերիների և այլ պահվող անձանց ու զոհվածների դիերի փոխանակում։ Տարածաշրջանում բացվում են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև երկու ուղություններով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և ապրանքների անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու համար։ Տրանսպորտային հաղորդակցության հսկողությունն իրականացնում են Ռուսաստանի Դաշնության ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Կողմերի համաձայնությամբ կապահովի Նախիջևանը և Ադրբեջանի արևմտյան շրջանները կապող տրանսպորտային նոր ուղիների շինարարությունը։ Համաձայնագրերի կատարման վերահսկողության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով հրադադարի ռեժիմը վերահսկելու համար ստեղծվում է խաղաղապահ կենտրոն։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։